երկրորդ կարծիք չի կարող լինել, որ այս ամեն ինչ որ գոյություն ունի տնտեսության մեջ, արտահանումների սահմանափակումները, դրանք առանձին ոլորտի ներկայացուցիչներ են, ձկնարկությունաբերողներ, գյուղմթերք արտահանողներ եւ այլն, սա հետևանք է ընդամենը։ Այս իշխանությունների ապաշնոր քաղաքականության հետևանք։ Այսինքն, երբ իշխանությունները չեն գիտակցում, որ առանձին ապրանքատեսակներ գրեթե նախորդ տարիներին 99.9%-ով արտահանվել են Եվրասիական միության երկրներ, մասնավորապես Ռուսաստանի Դաշնություն, հիմնական առյուծի բաժինը, դա չգիտակցել եւ տնտեսվարողներին բերել այս վիճակի մեջ, դա ոչ այլ ինչ է քան անպատասխանատու ապաշնոր քաղաքականություն։ Սա հետևանք է։ Այո, մենք ունենք շատ բարդ իրավիճակ, երբ գյուղմթերք արտադրողները չեն կարողանում իրենց արտադրանքը արտանել այն շուկաներ, որտեղ իրենք արտահանել են, եւ սա հետևանքները ընդհանուր հնարավոր կլինի գնահատել մի քանի ամիս անց, երբ վերջնական պատկեր կունենանք, թե մարդիկ ինչքան են տուժել, ասենք աշխատավարձ չկարողանալ վճարելու արդյունքում, վարկերի պատճառով եւ այլն բազմաթիվ գործոններ գոյություն ունեն եւ այսօր շարունակվում են այդ անպատասխանատու հայտարարությունները, մասնավորապես, ասենք օրինակ հանրայինի եթերում կառավարության աշխատակազմի ղեկավարի տեղակալը հայտարարում է, որ Եվրամիության երկրները արտահանվում են այնքան ապրանքներ, այնքան գյուղմթերք, որ նույնիսկ կարող է մեզ չհերիքել, սա ոչ այլ ինչ է, կամ ես չեմ կարող մեկնաբանել, կամ մեզ են ձեռք առնում, կամ իրենք են այնքան անտեղյակ, որ իրենց են ծիծաղելի վիճակի մեջ դնում, չեմ կարող մեկնաբանել դա դիտավորություն է թե ինչ, ունենք այն ինչ ունենք, իսկ ինչ վերաբերում է մնացած էկոնոմիկայի նախարարի դեմքով կառավարության մյուս ներկայացուցիչները խոսում են այն մասին, որ մաքսատուրքերն են զրոյացվելու եվրոպական երկրներում, խոսում են այն մասին, որ ընթացակարգերը թույլտվությունների հեշտացվելու են, գիտեք, դրանք անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայմաններ են, դրանով ընդհանրապես պահանջարկ չի կարող ձևավորվել, Եվրոպայում մեր արտադրանքին չեն էլ սպասում ընդհանրապես։ Այսինքն մաքսատուրքից ազատված ապրանքը դեռևս վաճառված բացատրեմ ավելի մատչելի լեզվով։ Ենթադրենք ինքնարժեքը ծիրանի նստում է 1 կիլոգրամը 1000 դրամ կամ 1100 դրամ, այդ մաքսատուրքի զրոյացման արդյունքում կդառնա 1100-ը 1000 դրամ։ Հիմա թե դա պահանջարկ ձևավորում է թե ոչ, հետևությունները թողնեմ ձեզ։ Իհարկե ոչ, չի կարող դա պահանջարկ ձևավորել եւ վերջի 1 տարվա ընթացքում կառավարությունը արդեն ունի նմանատիպ որոշում, երբ պետական բյուջեից մեր հարկատուներից մի մասի հաշվին փոխհատուցվում է մեկ այլ մասի մաքսատուրքը, երբ իրենք արտահանում են ապրանքները դեպի Եվրամիության երկրներ, եւ դրանով գոյություն ունի վիճակագրություն, մեր արտահանման կառուցվածքը չի փոխվել, արտահանումը չի աճել գործնականում եւ հետեւաբար ամբողջ մի շարք այլ արտադրատեսակների մասով, եթե նույնիսկ մաքսատուրքերը դառնան 0, դա պահանջարկ չի ձևավորելու։ Երեք եթերներից մեկում ես նման միտք եմ հնչեցրել, նորից եմ ուզում այդ օրինակը բերել, պատկերացրեք երկու գործարար փորձում են ինչ-որ բիզնես հիմնադրել։ Հիմա մեկը մյուսին հարց է տալիս, ասում է դու ինչ կարող ես անել մեր արտադրանքի վաճառքի համար կամ մեր բիզնեսի զարգացման համար, ասում եմ լավ էժան հաշվապահ ճարեմ։ Ասենք հաշվապահական ծառայությունը արժի X, ինքը երկու անգամ պակաս հաշվապահական ծառայություն է ճարել մի փայատերը։ Հիմա արդյոք դա ընդհանուր բիզնեսին առումով պահանջարկ կձևավորի թե ոչ, կարծում եմ ոչ, եւ հետեւաբար այն ինչ որ ասում են սուտ են խոսում բառից բուն իմաստով։ Արտադրանքը Եվրոպա հեշտ չի գնալու, դրա համար տարիներ են պետք եւ ամիսներ անց դուք կտեսնեք ինչ տեղի կունենա Հայաստանում։ Հիմա ձեզ այս սահմանափակումները քաղաքական ենթատեքստում են, թե այնուամենայնիվ հայկական ապրանքը ունի որակական խնդիր, ինչպես Ռոսել Խոզնաձորը։ Իմ անձնական տեսակետը կարող եմ հայտնել բնականաբար, սա ունի միանշանակ, միայն ու միայն քաղաքական ենթատեքստ։ Ինչս էլ Խոզնաձորի մասին է խոսքը, երբ մենք ԵԱՏՄ անդամ ենք, տարիներով այդ նույն ապրանքը արտահանվել է եւ որևէ խնդիր չի եղել, հիմա նոր խնդիր առաջացավ։ Ուղղակի մեր իշխանությունները բերել են այս մեր տնտեսվարողներին հասցրել են մի վիճակի, որ իրենք մտել են մատի ու մատանի արանքը, մատանու արանք են ժողովրդական բառերով ասեմ, կամ Հայաստանը տանում են դեպի աշխարհաքաղաքական բևեռների բախման կիզակետ։ Սրա արդյունքում է ամբողջը տեղի ունեցել։ Ռուսական կողմը նաեւ թուրքական գյուղմթերքի նկատմամբ որոշակի սահմանափակումներ դրել։ Այսինքն ենթադրելի է արդյոք այստեղից, որ ընդհանուր առմամբ է որակական ստուգումներ ոչ միայն Հայաստանի նկատմամբ։ Գուցե մասամբ դրա մեջ նաև լինի որակական ինչ-որ չափանիշներով պայմանավորված արգելք, բայց կարծում եմ նաև այլ պատճառ կարող է ունենալ, օրինակ շատ հաճախ փորձում են, չէ, հայկական գյուղմթերք այլ երկրներով արտահանել, նման իհարկե դա շատ փոքր հավանականություն կա, դրան այդքան չեմ լուրջ վերաբերվում, բայց բոլոր դեպքերում Հայաստանի մասին կարող եմ հստակ մեկնաբանություն տալ, որ այո, ունի քաղաքական ենթատեքստ։ Ուրիշ պատճառ մի մանեկեք։ Այդ որակական չափանիշները դրանք երկրորդական են։ Գյուղատնտեսական արտադրանքի արտահանման եւ ընդհանրապես արտահանման խնդիրներ ունեն, երբ ընկերություններ են կապարակնքվում, փակվում, բարապրություն անում են մարդիկ եւ այլն, պետության ղեկավարը օրը մեջ վիդեոներ է տեղադրում, որտեղ հորդորում է քաղաքացիներին ՀԴՄ վերցնել։
Սա ինչ նպատակ ունի, ինչ խնդիր է լուծում այդ ՀԴՄ-ները, բյուջեի մուտքերի խնդիր ունենք այլևս, ինչ խնդիր է լուծում։ Ես կարծում եմ, որ ուղղակի մեր իշխանությունների պատկերացումները, բոլորի մասին չի խոսքս, ոչ էլ ուզում անուններ հնչեցնել, հիմա դա կլինի վարչապետը, թե մեկ այլ պաշտոնյա, շատերի մոտ պատկերացումները սահմանափակվում են տնտեսության վերաբերյալ ՀԴՄ-ով։ Այո, ՀԴՄ-ի միջոցով շրջանառությունը ավելի վերահսկելի է դառնում, գուցե բյուջեի մուտքերի խնդիր ունեն, բայց թիվ 1 խնդիրը տնտեսության մեջ դա սեփականության իրավունքի անձեռնմխելիության խնդիրն է, որը Հայաստանում իսպառ վերացել է կարծեք։ Ամեն դեպքում հեծի հետ կապված սկսված գործընթացով սկսվել է եւ շարունակվում է։ Սա աբսուրդ է եւ աշխարհում չկան երկրներ, որ կարողանան այս բանին օրինակ բերել, որտեղ առանց դատական գործընթացների մարդու սեփականությունը միանգամից ճանաչում է իրենց բարերով կամ հանրային գերակաշահ կամ չգիտեմ ինչ ազգայնացում, անուն ինչ ուզում եք դնենք, դրանից հարցիայությունը չի փոխվում եւ տնտեսությունը կործանման տանելու ամենակարճ ճանապարհը դա սեփականության իրավունքի ոտնահարումն է։ Մնացած դրանք երկրորդական են, այդ ՀԴՄ եւ այլն, բնականաբար գուցե կա նաեւ բյուջեի համալրման խնդիր կամ իրենց սահմանափակումները, իրենց պատկերացումները սահմանափակվում են ՀԴՄ-ով։ Ես տարիներ առաջ էլ եմ այդ մասին ասել, ՀԴՄ-ի մասին նոր չի խոսվում, 2018, 19, 20 թվականներից անընդհատ խոսում են ՀԴՄ-ի մասին, լուրջ հարցերը թողած։ Ֆարմանյան եւ հաշվի առնելով այս գործընթացները, որոնք տեղի ունեցան հեցի նկատմամբ Արադ ցեմենտի եւ մյուս ընկերությունները, որոնք հիմա կապարակնքված են, արդյոք ներդրողները չեն վախենալու, եթե այսպես ընկանք Հայաստան եւ որևէ ներդրում անել տեսնելով այս ամենը։ Բարդ մեկնաբանությունների անհրաժեշտություն չեմ տեսնում, միանշանակ Հայաստանից խուսափելու են, իհարկե խուսափելու են, որ մի լուրջ ներդրողը, երբ Սամվել Կարապետյանը, Գագիկ Ծառուկյանը չտանանջատենք, իրենք Հայաստանի խոշորագույն ներդրողներ են։ Աշխարհի ցանկացած երկիր երանի կտա, որ ունենա նման հայրենակից եւ կարողանա ներդրումներ ապահովել, որտեղ մեր առյուծի բաժինը ներդրում կոչվածի, դրանք արտաքին ներդրումները չեն, դրանք ներքին ներդրումներն են, մեր հայրենակիցների կողմից իրականացվող ներդրումները եւ իրականացման սեփականության նկատմամբ ոտնձգություն։ Բնականաբար սա իսպառ քայքայելու է մեր ներդրումային միջավայրը։ Դրա համար մեր նաեւ առաքելություն ունենք, ինչ են գնում ազգային ժողով։ Սրա մասին պետք է խոսալ անընդհատ։ Վերջին հաշվով մենք չունենք այդ հնարավորությունը, չենք ունեցել այդ հնարավորությունը մեր տեսակետը հայտնելու, նաև դրանով է պայմանավորված, որ մարզերում, երբ հանդիպումներ էինք ունենում, մարդիկ հավատում էին ամենաաբսուրդ բաների, որ օրինակ, չգիտեմ, Դոնբաս գնալու են կռվելու, երբ մենք գանք իշխանության կամ ենթադրենք եւ այլն եւ այլն։ Դրա համար հիմա նաև մենք նոր քաղաքական մշակույթ ենք բերում, մասնավորապես դուք երևի տեղեկացաք, որ կոմբայն անվիրաբերվել Սամվել Կարապետյանի կողմից Ստեփանավան քաղաքում, այդ մարզերում, բնակավայրերում, նաև ամեն 5-րդ երեխա ունեցող ընտանիք ստանա բնական։ Այսինքն մենք մեր չափով, մեր ծրագրերը շարունակելու ենք իրագործել, իրականացնել, մեր քաղաքացիների հետ հանդիպումների միջոցով գույքագրել բոլոր այդ խնդիրները։ Բնականաբար մենք կառավարություն չենք եւ համապետական նշանակության խնդիրներ կան, որոնք պետքա լուծվեն, երբ որ պետության ղեկը կլինի մեր մոտ եւ մեր հանրությունը ուղղակի պետքա իմանա, որ իրենց մեծամասնությունը խաբված են եղել։ Ես սխալ որոշում ենք կայացրել։